Երեկ այս ամբիոնից Նիկոլ Փաշինյանը սպառնաց ընդդիմադիր քաղաքական գործիչներին, սպառնաց բանտարկել, ունեզրկել, անթաքույց հրահանգներ տվեց դատական համակարգին։ Մոտավորապես սենց՝ ինչ ուզում եք արեք, բայց այդ մարդիկ պետքա նստեն, պետքա փակեք, թե չէ ձեռիցս չեք պրծնի։ Դա արվում էր խիստ անթաքույց, հրահանգներ իրավապահ համակարգին, եւ բացարձակապես կարեւոր չէ, թե ինչ է ասում Սահմանադրությունը, որ Սահմանադրությունն ասում է, որ գործադիր եւ դատական համակարգերը անկախ են։ Ոչ, ինքը պարտադրում է դատական համակարգին։ Ինչ մեղադրանքներ ասես, Ռոբերտ Քոչարյանին չեն ներկայացրել։ Ինչ ասես, սկսած Եռաբլուրը սեփականաշնորհելուց, Եռաբլուրն ուր, Տոյոտա Երևանը ուր։ Հլը աշխարհագրորեն նայեք։ Այս հասկանում եմ, որ ձերոք Եռաբլուրը եռապատկվել է, բայց միևնույնն է Տոյոտա Երևանը Եռաբլուր չի, բայց հնչեղություն է, չէ՞։ Եռաբլուր, Տոյոտա Երևան։ Նիկոլ Փաշինյանը 18 թվականի օգոստոսի 17-ին ասում է՝ մարտի 1-ի գործը ըստ էության բացահայտված է։ Ամեն Աստծո տարի, որ գլխավոր դատախազը գալիս է ստեղ հաշվետվություն տալու, ես ասում եմ, բացահայտված է այդ հերն անիծածը, թե չէ։ Ասում է, դե դա քաղաքական գնահատական էր, քրեաիրավական գնահատական տալ չեմ կարող։ Այս տարի ասում եմ, ՄԻԵԴ-ի որոշումը կար։ ՄԻԵԴ-ն ասում է, պետությունը մեղավոր է, որ մարդ է զոհվել։ Ի դեպ, պետության իրավունքները պետք է պաշտպաներ Նիկոլ Փաշինյանը, բայց չեն պաշտպանել։ Բայց եթե ՄԻԵԴ-ի որոշումը ձեր համար վերջ, ուրեմն փակեք։ Բայց ՄԻԵԴ-ը չի ասել է, այս մարդու պատճառով է սպանվել, էս ինչ մարդը։ Բա բացահայտեք, մենք էլ ենք շահագրգռված, որ բացահայտեք։ Դիտմամբ չեք բացահայտում, որ դա դարձնեք քաղաքական շահարկումների առարկա։ Հոկտեմբերի 27-ը, ինչ ասես արեցիք, նույնիսկ ձեր գործընկեր Արման Բաբաջանյանը գնաց իր այդ հանդիպի։ Կարևորը այսեն ժողովրդին պահել լարվածության եւ մոլորության մեջ, քաղաքական պատվերներ իջացնել։ Որևէ մեկը ստեղից չի ասում, որ որևէ հանցագործություն պետք է մնա անպատիժ։ Թե հոկտեմբերի 27-ը, թե Սոնա Մնացականյանի վրաերթը, ի դեպ, գտաք այդ ռադիոպերեգավորները, որոնք էլի լրիվ պատահաբար ոնց որ թե կորան, պատահականությունների երկիր Հայաստան։ Ձեր բոլոր ապօրինությունները հիմնավորում եք, ժողովուրդը ասեց, ժողովուրդը ասեց։ Սովետն է էլի։